Խնդրեմ, պարոն Կիրակոսյան։ Շնորհակալություն մեծարուքը պարոն վարչապետ, կապված գործընկերների կողմից բարձրացված հարցերի, նկատի ունեմ մարդու իրավունքների խախտումների և պատերազմական հանցագործությունների դեպքերի հետ և նաև քաղաքացական օրենքների վնասման ու միջազգային իրավունքի, միջազգային մարդասիրական իրավունքերի խախտումների հետ, արդեն իսկ բոլոր պատկան իրավասում Արմենիայի հետ ակտիվ աշխատում ենք։ Եվրոպական դատարան արդեն իսկ ներկայացրել ենք մի քանի իրար համալրող դիմումներ վերջին երկու օրվա ընթացքում, թե միջանկյալ միջոցներ կիրառելու պահանջով, և նաև ստացել ենք արդեն պատասխանները, և հատկապես խոսքը վերաբերվում է թե կերևարված անձանց իրավունքների երաշխավորման, ինչպես նաև այս պայտրությամբ հավաքագրվում է մնացած ավելի լայնամասշտաբ հասցված վնասի հետ կապված ապացույցները, որոնք մեր ընթացիկ տարբեր միջազգային իրավական գործընթացների շրջանակներում, տարբեր մենք ունենք մի քանի միջպետական գործեր Եվրոպական դատարանում, ունենք արդարադատության միջազգային դատարանում վարույթ, բոլոր վարույթների շրջանակներում ներկայացնելու ենք, անպայման հավաքագրում ենք հիմա։